Առանց ձեզ հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես իմ հյուրը քաղաքագետ Արա Պողոսյանը, որպես պարոն Նիկոլ Փաշինյանը վերջին հարցազրույցի ընթացքում հայտարարեց, որ Արցախի անվտանգության երաշխավորը այլևս Ռուսաստանն է պատերազմից հետո, Ռուսաստանից արձագանքել են Երեկել Զախարովան արձագանքեց, ըստ էության հերքելով, անգամ ծաղրելով այդ պնդումը, ասելով, որ նման պնդում որևէտեղ արձանագրված չկա և Փաշինյանը ասվածը թողում ենք իր խղճին։ Ինչ էր փորձում անել Փաշինյանը և ինչ է ասում ռուսների արձագանքը։ Տեսեք, ինչ է նշանակում անվտանգության երաշխավոր լինել։ Անվտանգության երաշխավոր լինել նշանակում է ոչ թե լինել անաչար, այլ լինել կող, որը երաշխավորում է որևէ կողմի անվտանգությունը և որը պատրաստ է նաև պատերազմական գործողությունների միջոցով իրականացնել իր պարտավորությունները։ Եվ նայենք, թե ռուսական խաղապահ առաքելության բուն ֆունկցիան ինչ է Արցախում։ Ընդամենը պաշտպանել իրենց պատասխանատվության գոտում գտնվող անձանց անվտանգությունը, ոչ ավելին։ Իսկ անվտանգության երաշխավորը այ Հայաստանի Հանրապետությունը երկար ժամանակ, մինչև առնվազն 20 թվական, հանդիսանում էր Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը։ Ինչպես էր դա արտահայտվում։ Դա արտահայտվում էր ֆինանսատնտեսական օժանդակությամբ, ռազմատեխնիկական օժանդակությամբ, դա անդրադառնում էր նաև Արցախում հայկական զինված ուժերի առկայությամբ եւ այլն։ Ընդ որում, դա ոչ միայն այս դեպքում, այլև աշխարհի շատ օրինակներ կան, որտեղ որևէ պետություն ստանձնելով մեկ այլ պետության կամ մեկ այլ տարածքի անվտանգության երաշխավորի դերը կատարում է կոնկրետ ֆունկցիաներ։ Եվ այդ ֆունկցիաները չեն սահմանափակվում զուտ խաղապահ առաքելությամբ։ Ինչ էր փորձում անել Փաշինյան դրանով այդ հայտարարությունը։ Ըստ էության, այս հայտարարությամբ փորձում էր Փաշինյանը նախ արդարացնել իր կողմից վարվող քաղաքականությունը, բայց սա նաև դիսոնանս էր առաջացնում այն իմաստով, որ առնվազն նախընտրական փուլում մենք հիշում ենք խոստումները Արցախի վերաբերյալ։ Նաև Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությունը մինչ օրս փոխված չէ։ Եվ քանի որ փոխված չէ, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությամբ հստակ սահմանված է Հայաստանի դերակատարումը Արցախի ռազմաքաղաքական օրակարգում։ Սա նշանակում է, որ առնվազն փաստաթղթավորված ձևով Հայաստանի Հանրապետությունը շարունակում է հանդիսանալ Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը։ Այն հարց է, թե կիրառական պրակտիկայում դա ինչպես է արտահայտվում, կամ արդյոք Հայաստանի Հանրապետության իշխանությունները առհասարակ մտածում են անգամ Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավոր լինելու մասին։ Սա հարցի մեկ այլ կողմը։ Այն մենք ինչի ենք ժամանակին ասում, որ պարտպած իշխանությունը չի կարող շարունակել իր իշխանավարումը։ Հենց նաև այսպիսի պայմաններում, որովհետև եթե անգամ իշխանությունները ցանկանային որևէ դրական օրակարգ բերել Արցախի հարցի հետ կապված, ապա նրանք կաշկանդված են, կա ներքին վախեր, չգիտեմ, կա պարտվածի հոգեբանական բարդույթ, որը ևս խոչընդոտելու է, և մենք ըստ էության Նիկոլ Փաշինյանի հարցազրույցում տեսնում ենք իր վախերը, տեսնում ենք իհարկե այլ քննարկման հարց է, թե էլ ինչ արտաքին օրակարգ է սպասարկվում իր այդ հարցազրույցով, սա քննարկման այլ հարց է, բայց սրան զուգահեռ նաև մենք տեսնում ենք իր վախերը, իր սարսափները, կարելի ասել, Ադրբեջանի մասին խոսելիս, Ադրբեջանի նախագահի մասին խոսելիս, ինքը խոստովանում է, թե ինչքանով է ինքը կաշկանդված, և եթե որևէ երկրի առաջնորդ խոստովանում է, որ ինքը կաշկանդված է, և վախենում է, դա նշանակում է, որ այդ առաջնորդը առնվազն անելիք չունի։ Եթե անգամ կուլիսային քաղաքականության մեջ կան որոշակի կաշկանդող հանգամանքներ հրապարակային քաղաքականության հետ կապված, ապա պետական գործիչը երբեք նման հայտարարություն չէր անի, որտեղ դա մեսիջ է իր ժողովրդին, իր հանրությանը, որ մենք պարտված ենք, մենք ոչինչ անել չենք կարող։ Մեկ այլ նրբերանգ կար իր խոսույթի մեջ, այն է, որ ես
ոչինչ չեմ կարողանել, վիճակը շատ լատ է, բայց եթե ես ոչինչ չեմ կարողանել, ոչ մեկ չի կարող ոչինչ անել, թողեք ես այդ ոչինչը կանեմ, հա, եթե այսպես ժողովրդական լեզվով փորձենք վերցնել, այսինքն հարցազրույց, որը գորշ պատկեր է ստեղծում, որը ոչնչացնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ դեպի լավ ապագա ունեցած տեսլականը կամ ունենալիք տեսլականը, եւ որը ասում է, որ մենք վախենում ենք, այլ ընտրանք չունենք։ Փաշինյանը նաեւ հայտարարեց, հետաքրքիր է, ես դա ձևակերպում այսպես, որ Փաշինյանը Ալիևի անունից սպառնում էր հայ ժողովրդին, ասելով, որ Ալիևը ադրբեջանական կողմը ուղարկել է 5 կետ, Եվ ասել է, ձեզ միջև 2023-ի ավարտը ժամանակ, հետո լայնածավալ պատերազմ ենք սկսել։ Ընդհանրապես տրամաբանական է երկրի ղեկավարի շուրթերից լսել նման հայտարարություն, ոչ թե արձագանք Ալիևի այդ սպառնալիքին, այլ Ալիևի սպառնալիքի փոխանցում հայկական լսարանին։ Տեսեք, այստեղ մենք ֆունդամենտալ խնդրի ենք բախվում, այն որն է երկրների կառավարությունների ֆունդամենտալ պարտավորությունը։ Ոչ թե նմանատիպ հարցազրույց, այսպես ասեմ, կարող են քաղաքագետները հնչեցնել որպես իրավիճակային վերլուծություն, լրագրողները կարող են հնչեցնել հասարակական գործ, բայց ոչ երբեք երկրի ղեկավարը, հա, որտեղ երկրի ղեկավարը ընդհանրապես իշխանության ֆունկցիան ոչ թե հանրությանը ներկայացնել, թե ինչքան վատ է վիճակը, մի բան, որ բոլորս գիտեինք, առնվազն նաև ձեր տաղավարում մենք երկար ժամանակ խոսել ենք այս իրավիճակների մասին, եւ դեռ այն ժամանակ մեզ ասում են, ոչ, գնում ենք խաղաղության, այլ իշխանության, կառավարության, առավել եւս երկրի ղեկավարի ֆունկցիան լուծումներ առաջարկելն է, այ եթե պատերազմ լինի, մենք ինչպես ենք դրան դիմագրավելու, պետության, իշխանության ֆունկցիան մարտահրավերներ ունենալով դրանց լուծելու ճանապարհները գտնել եւ կիրառելն է, մի բան, որը պետք է հնչեր իր ասուլիսում, թե մենք որ խնդրին ինչպես ենք դիմագրավելու, մենք կարծում ենք դիմադրունակ հասարակություն, թե ոչ, մեր պետական ապարատը դիմադրունակ է, թե ոչ, մենք ինչպես ենք դիմադրելու այս կամ այն մարտահրավերին, սա կլիներ տրամաբանական, բայց երբ մենք ամեն կերպ փորձում ենք Հայաստանի Հանրապետության իշխանությունների պոզիտիվ պարտավորությունները դնել այլ երկրների վրա, այդ թվում Ռուսաստանի Դաշնության, այդ թվում Արևմուտքի, մենք այս հարցազրույցի ընթացքում նաև տեսանք, թե ինչպես է ճշգոհում Արևմտյան հարթակից, եթե նախկինում Արևմտյան հարթակը առնվազն պրոիշխանական կողմից ներկայացվում էր որպես փրկության հարթակ, ապա այսօր նաև Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է, որ այդ հարթակն էլ արդյունավետ չի, եւ իշխանության, կառավարության, երկրի ղեկավարի պոզիտիվ պարտավորությունն է ժողովրդին պատրաստել դիմադրության, եւ ոչ թե կոտրել ժողովրդի մեջ եղած կամ նույնիսկ շատ քիչ տոկոսի հասած դիմադրության ուժը, եւ ասել, որ այլևս միջակը անհնար է, եւ մենք միակ տարբերակը դա ինչ որ կերպ հասնել խաղաղության։ Բայց ինչու է Ալիևի սպառնալիքը հնչեցնում ինքը, հասկանում ա, չէ, իրեն լուսաբանում են բոլոր լրատվամիջոցները, եթե Ալիևի հետ խոսքը անգամ շատերը չեն լսել, ապա Փաշինյանի միջոցով բոլորը իմացա, որ Ալիևը ժամանակ է տպել Հայաստանում։ Տեսեք, այստեղ կարող ենք մի քանի վարկած քննարկել։ Խնդրեմ։ Վարկածներից մեկը այն է, որ սա տգիտության արդյունք է։ Վարկածներից մյուսը այն է, որ փորձում է այդ վարկածը Հայաստանի Հանրությանը մատուցելով ապագայում ասել, ես ձեզ ասել էի, որ այսպես է լինելու, ես մեղավոր չեմ։ Ես թիվ 1 պատասխանատուն եմ, բայց թիվ 1 մեղավորը չեմ։ Ես ձեզ ասել էի, որ այսպես է լինելու։ Այ հիշենք ազգային ժողովի պատերազմի երկրորդ օրը, եթե չեմ սխալվում, 2020 թվականի ինչ էր հնչեցվում ազգային ժողովից, եթե մենք անգամ պարտվենք, մենք մեզ պարտված երկրորդ օրը չէ, հենց առաջին օրը։ Մենք մեզ պարտված չենք համարելու։ Այսինքն, ըստ էության է, սա խոսույթ է, որը բերում էր մի կետի, որ հնարավոր է նաև պարտություն, բայց եկեք մենք դա տրագեդիա չդարձնենք, մենք մեզ պարտված չհամարենք։ Այն նույն տրամաբանության մեջ կարելի է նաև դիտարկել սա, եւ դեռ այն ժամանակ մենք շատերս այսպես փորձում էինք հասկանալ, ինչ է ուզում ասել, մենք մեզ պարտված չենք համարի ասելով։
În depcum e for naiv zugar ail hosuiter în ce spun, vor meng gnaluen, meng hahteluen, e vailen. U hankart în ce spun me hosk, vor ierki maste baba canin. E naiv este depcum. Am fost în ascanale, te se kșatere asum, vor nici pe zduc acnar că ți scenar ne dismeco, vor spas felic patere azmi. Hai tararul meu, vor fi tot zerkerele vana, asi de asume, vor pe ca hamazaimel, ce hamazaimel. Băi, când te sa cheter, vor spune nicio e ca așat hosum, patele azmit. Hanuțan nicio e vahet sum, nicio e ca sum, patele azmă, hanarau. În hapes, e te ce hosem patele azmit. Da, heras ne lume, zadin ca e patele azmă. Este că dacă Irakanul merge în Rusian, așteptăm ca să stai în Chicata, vor obiecte, este pe când dar ți-a citit cineații strateg sunt să zic, nu va spune vor ai bana că vor te-a și o vorbi, o bana că de la Madrid sunt nerămie, nu e necen, ca în patac nerămie, nu e necen, e pe tuțiune Chicaro, Hahtana Kertel, e pe tuțiune Chicaro, Goiatebel. Ima mai arăt fundamental chintirca, te menk înspici hașera cu tine caruțum. Atev ier cu hașer xant bacaniceto este uțan mai hașera carc am bocșovin total fiasco ei întârcuel. În hașera că can arșecnele vorun goiuțunun ei în dreang carzecte arten goiuțun țunem vor peset pisin. Այն տաբուները, որոնք կային, դրանք այլևս գոյություն չունեն։ Եվ մենք ստացել ենք հետ պատերազմյան շրջանում հասարակական այնպիսի շոկ, որից հետո մինչ օրս պետք է խոստովանենք, որ հասարակությունը այդ շոկից հետ պատերազմյան չի արթնացել։ Եվ հիմա ստացվել է մի իրավիճակ, երբ պետությունը ինքը ուներ պոզիտիվ պարտավորություն իր հասարակությանը որոշակի ձևի բերել, որոշակի բանաձևի մեջ տեղավորել։ Իսկ այդ պահանաձևը տեղավորվում է բնականաբար երկրի ազգային անվտանգության հիմքում, ինչպիսի պահանջներ կա երկրի ազգային անվտանգության առաջ և այդ խնդիրները ինչպես է լուծելու։ Բնականաբար ազգային անվտանգության միջավայր ձևավորելու համար առաջնահերթը հասարակության որոշակի ձևի բերելը և հասարակության դիմադրողունակության ուժի բարձրացումը։ Ai, երբ մենք խոսում ենք հավանական պատերազմի մասին, մենք ինչու ենք խոսում առհասարակ։ Խնդիրը այն է, որ մեր հասարակությանը կեղծ նարատիվներով փորձում են տանել դեպի ինչ-որ խաղաղության օրակարգերի, որը իր հերթին բերում է դիմադրության ուժի պակասեցման, այսպես թուլանալու վիճակի հասարակության, երբ մարդկանց ինչ-որ հատված կարծում է, թե վերջ պատերազմը թոթափեցինք, Արցախը տվեցինք, հիմա հանգիստ ապրելու ենք։ Բայց հասարակությունը պետք է հասկանա, ժողովուրդը, ազգը պետք է հասկանա, որ Արցախով չի վերջանալու ամեն ինչ, անգամ Սյունիքով չի վերջանալու, որովհետև մեր թշնամիները ունեն շատ ավելի երկարատև ռազմահարություն Հայաստանի հետ կապված, մեր թշնամիները ունեն Հայաստանի հետ կապված շատ ավելի լայն ծրագրեր, և նրանց աշխարհակահաղաղական և ռեգիոնալ քաղաքական ծրագրերում Հայաստան պետություն որպես այդպես կենսունակ Հայաստան չի տեղավորվում։ Բայց այստեղ նաև պետք է նկատել, որ դա ոչ միայն մեր թշնամիների խնդիրն է, այլ ցանկացած պետություն, որը ունի, ասենք, էքսպանսիոնիստական նկարտումներ, եթե հարևան իր պետությունը թույլ է, անընդհատ հետ է քաշվում, ապա այդ պետությունը առաջ է գալու։ Դա բնական process է, այսինքն անգամ ֆիզիկայում, հա, եթե ինչ-որ բան մեկ այլ առարկայի ճնշում է, հակադարձ դիմադրություն չկա, ճնշումը անընդհատ լինելու է։ Հա, բայց այստեղ մի տարբերություն միայն, օրինակ արևմտյան պետություններում, արևմտյան, այսպես ասենք, քաղաքակրթության մեջ, առնվազն գոյաբանական չի այդ խնդիրը։ Կարող են գրավել տնտեսական էքսպանսիայի միջոցով, քաղաքակրթական էքսպանսիայի միջոցով։ Մեր պարագայում այդ էքսպանսիան չի լինելու պարզապես տնտեսական էքսպանսիա, այլ տնտեսական էքսպանսիան լինելու է վերջնական իրենց նպատակի ինչ-որ բաղկացուցիչ մասը։ Մեր պարագայում խնդիրը գոյաբանական է։ Այսինքն, օրինակ, ժամանակ հիմա շատ են վկայակոչում Ֆրանսիա և Գերմանիայի միջև խնդի կոնֆլիկտը կապված Էլզասի և Լոթարինգիայի հետ, բայց առնվազն գերմանացիները չեն ցանկանում ոչնչացնել բոլոր ֆրանսիացիներին, նմանապես և ֆրանսիացիները չեն ցանկանում ոչնչացնել բոլոր գերմանացիներին։ Այսինքն, էթնիկ թշնամանք չկար, այլ կար նպատակներ։ Տնտեսական տարածքային խնդիր էր այնտեղ։ Մեր պարագայում խնդիրը
տեսակի մեջ է, էթնիկական է խնդիրը, եւ մեր ճշնամիները ոչ թե պարզապես ինչ-որ տարածքի հավակնություն ունեն, այլ հավակնություն ունեն տարածաշրջանը ներկելու իրենց գույնով։ Եվ այստեղ ժող մեր հասարակությանը պատրաստել ինչ-որ բուտաֆորիկ խաղաղության, ես կարծում եմ դա մեր պարտություն, մեզ պարտություն տանելու ոչնչացնելու ամենակարճ եւ ամենահեշտ ճանապարհն է։ Ռազմականացված, իրական ռազմականացված հասարակություններում, ինչպիսին է օրինակ հենց Շվեյցարիան, մեզ հաճախ են օրինակ բերում Շվեյցարիան բանակ չունի, ես չունի, բայց իրականում Շվեյցարիան ոչ միայն Եվրոպայի, այլ աշխարհի ամենառազմականացված պետություններից մեկն է, եւ ոչ թե շվեյցարական բանկն է Շվեյցարիայի անվտանգության երաշխիքը, այլ շվեյցարական բանակը, շվեյցարական հասարակարգը, որտեղ յուրաքանչյուր շվեյցարացի զինվոր է։ Իսկ Հայաստանի Հանրապետության պարագայում մենք ունենք ֆունդամենտալ խնդիրներ կապված հասարակության մեջ տարածված ամենատարբեր նարատիվների հետ, այդ թվում նաև բանակում ծառայության նարատիվի հետ։ Այ մեզանից շատերը գիտենք, չէ, ինչպես են տարբեր ժամանակներում, այդ թվում նաև այսօր շատ ծնողներ մտածել ինչպես անեն, որպես իրենց զավակները չծառայեն։ Այս շվեյցարական հասարակության մեջ սա ամոթ է, բայց դա պետությունից է գալիս, է, ասենք եթե պետական իշխանավորների ընդորում ոչ միայն այսօր, այլ նաև նախկին որդիները չէին ծառայում կամ ծառայում են արտոնյալ պայմաններում, եւ դա մարդիկ տեսնում են, չէ՞։ Իհարկե, բայց եթե դու տեսնում ես, որ խոսում է բանակի մասին, որ այո, բանակը հայերենիքի համար հենասյուն է, բանակում հնարավոր է նաև զոհվել, հանրային, բայց տեսնում ես, որ կան արտոնյաններ, որոնք իրենց որդիներին ազատում են դրանից, ու այդ հայրենիքը նաև իրենց է, առավելապես իրենց է ծառայում, ոչ թե այսպիսի խոսքը ասում են։ Հիմա դա բնական ռեակցիա չէ հանրության կողմից, սա ուզում եմ հասկանալ, որովհետև իրականում այո, բանակում ծառայությունը ես էլ եմ կարևորում, դա մեր ռեգիոնում հատկապես անհնար է առանց բանակ ունենալու ինչ-որ գոյատևել, բայց մյուս կողմից հասկանալի է ծնողների մտահոգությունը։ Տեսեք, ես պատական չէր, երբ նշեցի, որ պետությունը պետք է հասարակությանը որոշակի ձևի մեջ, որոշակի բանաձևի մեջ տեղավորի, որտեղ այո, սա պետության ֆունդամենտալ ֆունկցիաներից մեկն է, հասարակական կացութաձևի կազմակերպում, այ հասարակական կացութաձևի կազմակերպման մեջ նաև սա է մտնում։ Երբ բանակը պետք է հասարակության համար լինի այն սրբության սրբոցը, որի մասնիկը լինելը պետք է պատիվ լինի յուրաքանչյուր քաղաքացու համար, եւ ընդհակառակը խուսափողները պետք է հասարակական պարսավանքի ենթարկվեն, այ հենց ծնողների կողմից, այ նույն ծնողների, ովքեր Հայաստանում վերջին 30 տարվա ընթացքում ձևավորված այդ կեղծ նարատիվների պատճառով հաճախ ասում են՝ իմ զավակը ինչի ծառայի, եթե Պողոսի զավակը չի ծառայում։ Այո, սա այն խնդիրներից մեկն է, որ առաջ է գալիս այդ երկրում ստեղծված անարդարության մթնոլորտի պատճառով, որտեղ երբ կա անարդարության մթնոլորտ, երբ մեկը տեսնում է, որ հարևանի զավակը ազատ ծվում է, որովհետև ունի բարձրագույն ատյաններում բարձր հովանավորներ, իսկ իր զավակը պետք է ծառայի, կամ ուղակի փող, կամ ուղակի փող, այո, դերը հայտնի են, չէ՞, ժամանակին հիմա էլ, եւ այս բանակը, այո, տրամաբանական է նաեւ այդ ռեակցիան, որտեւ յուրաքանչյուր ծնող չի ուզենա, որ իր զավակը իրեն մեղադրի, որտեւ այդ բանակում ծնողը մտածել է, որ ոչ թե բանակ գնալը պարտավորություն է, որում սրբազան պարտականություն է, այլ ուղղակի ինքը փող կամ կապեր չի ունեցել, դրա համար իր որդին բանակ է։ Այո, այո, եւ սա ֆունդամենտալ խնդիր է, եւ սա իշխանության, պետության ֆունդամենտալ պարտավորություն է։ Տեսեք, մի կարտակին քաղաքական վտանգներից եկանք բանակին, ես մի հարց էի ուզում տալ, եւ կարծում սա թեմա է, որի մասին թափես պետք է անդադար խոսել, 33 եւ ավել տարվա բանակ ունեցող պետությունը, պատերազմի մեջ գտնվող պետությունը, իշխանությունները, էլիտաները, ժողովուրդ իրենց մեջ քաջություն չգտան ընդունելու մի օրենք, որ պետական պաշտոնյան չի կարող լինել մարդ, որը չի ծառայել բանակում։ Ես այն ինչ եմ ասում, որովհետև տեսեք, ստացվում է այսպես, այսօրվա կառավարությունն էլ նայենք, հա, զինվորների կյանքին, զինվորների մահվան կամ ապրելու որոշումներ են կայացնում մարդիկ, որոնք ոչ մի կերպ մասնակից չեն այդ պրոցեսին, այսինքն իրենք որոշումներ են կայացնում այլ մարդկանց կյանքերի վերաբերյալ, իրենք չեն գնալու բանակ, իրենք չեն գնացել բանակ, իրենց հարազատները չեն գնալու, եւ ըստ էության այստեղ իհարկե մարդը կարող է, կառավարիչները կարող են անընդհատ սխալ որոշումներ կայացնել, որովհետեւ գիտեն իրենց որոշման հետևանքով չի կարող զոհվել իրենց որդին,
իր որդին ազատված է բանակից, իր որդին Harvard-ը սովորում կամ չգիտեմ, այդ Harvard սովորելու պատրվակով է ազատված բանակից. Ընդհանրապես պետք է ունենալ այդպիսի օրենք, որ բանակում չծառայած մարդը չի կարող պետական միջին օղակի անգամ պաշտոն զբաղեցնել։ Հատկապես Հայաստանի Հանրապետության նման պետության մեջ, այո, սա պարտադիր է։ Տեսեք, մենք հաճախ ենք Իսրայելին օրինակ բերում, բայց Իսրայելի առաջնորդների մեծ մասը, այդ թվում այսօրվա իրենց առաջնորդ Բենյամին Նեթանյահուն, եղել են զինվորականներ։ Այո, եւ սա պատահական չէ, որովհետև ճգնաժամային կառավարումը դա ոչ միայն տեսական գիտելիքներն են, այլև գործնական եւ պրակտիկ գիտելիքներն են։ Եվ ինչպես է այն կառավարիչը, ով չի անցել այս բոլոր օղակներում, ինչպես է բանակին հրաման տալու։ Այստեղ նաեւ բարոյական խնդիր է կա։ Տեսեք, ժամանակին այսպիսի, հատկապես սովետական բանակում, այսպիսի սկզբունք կար, որ գեներալը պետք է անցնի բոլոր օղակները, շարքային սկսած։ Եվ սա շատ կարևոր էր այն իմաստով, որ որպեսզի մեխանիզմը անցնի։ Այո, եթե դու այդ մեխանիզմը ներսից չգիտես, ինչպես ես դու այդ մեխանիզմը աշխատեցնելու։ Սա շատ պրակտիկ, շատ պարզ բան է, որը պետք է, այո, պետական իշխանություն հստակ քաղաքականությունը լիներ այս ուղությամբ, բայց ցավոք սրտի ոչ միայն այս իշխանությունների օրոք, այլև նախկինում մենք տեսել ենք դրա արտահայտումը պետական ամենատարբեր օղակներում, այդ թվում նաև բարձրագույն օղակներում, ինչպես են աշխատել, պաշտոնավարել մարդիկ, ովքեր զինվորական ծառայության հետ աղերս չեն ունեցել։ Զինվորական ծառայությունը մենք հաճախ ենք այսպես բերում, զինվորական ծառայություն հասարակության մեջ շատերն ասում են, հա դա ինչ ավելացնում մարդու երկու տարի կյանքից իզուր գնումը, ոչ, սա ավելացնում է սուբորդինացիա առնվազն, սա ավելացնում է մարդու մոտ որոշակի մտածողություն, ընդ որում համակարգային մտածողություն։ Պետական պաշտոնյան, որը չունի համակարգային մտածողություն, նա չի կարող պարզապես պաշտոնավարել, եւ դրա արդյունքը մենք այսօր տեսնում ենք։ Եվ չկա համակարգային մտածողություն, եւ միևնույն ֆրակցիայի մարդիկ կարող են ամենատարբեր բաները խոսել, բայց նրանք կարծեք թե նույն քաղաքականության գիծը տանող մարդիկ պետք է լինեն, բայց քանի որ չկա համակարգային մտածողություն, քանի որ չկա, ընդ որում համակարգային մտածողությունը բերում է նաեւ պետական մտածողության, մենք տեսնում ենք ինչ որ թափթփուկ վիճակ, երբ ամեն մեկը կարող է խոսել ինչ ուզի եւ չկա պատասխանատվության ինստիտուտը։ Հասկանալի է, շնորհակալ եմ, պարոն Պողոսյան, դեռ մի առանձին եթերով կարծում եմ բանակի խնդիրների մասին խոսենք, խոսենք նաեւ դրա մասին, թե ինչու ընդհանրապես այդ օրենքը չընդունվեց կամ ինչու չեն էլ խոսում դրա մասին անգամ անդիմադիրները։ Շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ, շեշտեմ, որ զրուցում եք քաղաքագետ Արա Պողոսյանի հետ, իսկ դուք մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, ցտեսություն, կհանդիպենք։